մասնակիցների չէ, ոստիկանները սկսեցին բերման ենթարկել ակցիայի մասնակիցներին, տեսնում եք, որ սաղավարտներով եւ վահաներով զինված ոստիկանները մոտեցան աստիճանին, ակցիայի մասնակիցները եւ ոստիկանները շարունակում են միմյանց ուղությամբ շշեր նետել։ Մասնակիցների նկատմամբ ընդորում ուշագիրախում հենց այն հատվածում, որտեղ կանգնած են Բագրատ Սրբազանը։
Բան ու վերես է, ասեք թող մեկ աստյան բերեմ բարձր ես աստիճանների վրա էլ, ասեք. Համբերեք, դրա վաղթնել դկան։ Բարձացեք, երկու աստիճան բերեմ բարձացեք։ Մի աստիճանի չեք։ Չէ, որ բերեմ բարձրով խոսեք։ Ամբողջ պատասխանատվությունը այսօր մնում է երկու մարդու ուսերին, Վահե Ղազարյան և մի ոպե կասեմ ես այդ, կասեմ, լավ ուրիշ մանում, համբերեք, Համբերեք, ժողովուրդ, համբերեք, ուրեմն, համբերեք ասում եմ, ամեն, հարավ, հանգիստ, կտերեք կկնարկենք, իրարդ սպանգեն, բաց կտանգեն, այդ բարը հավակենք, ինչ-որ կա, կներկայացնենք, ժողովուրդ ջան, ուրեմն, թուրքերի և ադրբեջանցիների դիմաց, ծնկի եկած, արտգործնախարարի ստախոս ղեկավարով, արտգործնախարարը ասել է շատ է նույնիսկ, չգիտեմ ինչ պաշտոն զբաղեցնողը, այս ստախոսի քմա աճուրդներ կատարողը, այս որ թաքնված ոստիկանական հսկայական շարքերի թիկունքով, ապօրինություններ գործելով, ուրեմն ամբողջ պատասխանատվությունը գրում ես եղածի վերաբերյալ, մենք թեպետ հիմա չբարձրացանք վերև, բայց մեր ասելիքները տեղ ենք հասցրել, և ասում սա նախերգանքն է լինելու իրենց